Ich schaue noch gegen hier her. Uri. Խոյերից եւ այսպիսով աստղերը այսօր նրանց համար հուշում են, աշխատեք ցուցաբերել նպատակասլացություն, ինքնավստահություն, միայն այդ կերպով կկարողանաք հասնել հաջողությունների։ Ձեր ճանապարհին կարող են առաջանալ լուրջ արգելքներ, որոնք հաղթահարելու համար անհրաժեշտ են ձեր բոլոր ջանքերը։ Ցուլեր, այսօր ձեր բնազները գործում են ամբողջությամբ, այդ իսկ պատճառով էլ ուշադիր լսեք ձեր ներքին ձայնին։ Օրվա ընթացքում հաջողությունները կկատարվեն ու ձեզ ավելի հեշտ կլինի շարժվել առաջ։ Երկորյակներ, այսօր կունենաք ոչ այնքան լավ տրամադրություն, սակայն ամեն ինչ կարելի է շտկել, եթե լինեք համեստ ձեր ցանկություններում։ Բոլոր խնդիրների հիմքը հիասթափություններն են, եթե հիասթափություններ չապրեք, ապա ամեն բան հաղթահարելի է։ Խեցգետիններ, օրն այնքան բարեհաջող չէ ակտիվ գործողությունների համար, ցանկալի է մնաք տանը և վերականգնեք ձեր ուժերը, այսօր ձեզ չի բավականացնի ուշադրությունը և հարգանքը սեփական զգացմունքների ու պատկերացումների նկատմամբ։ Առյուծներ, այսօր ամուսնու և նրա մերձավորների հետ հարաբերությունները շատ լավ կդասավորվեն, վեճերի և չհասկացվածության ժամանակահատվածը ավարտված է։ Օրը իդեալական է, որպեսզի կատարեք վերանորոգման աշխատանքներ, կյանքի և առողջության բարելավման միջոցառումներ։ Եվ իհարկե կույսեր, անձնական կյանքում կայունությունը կարող է խախտվել սիրելիի անսպասելի ցանկությունից, ինչից էլ ձեզ հաճելիորեն կզարմացնի։ Օրը կլինի ընդարձակ և ծավալուն կհասցնեք անել բազում գործեր, կունենաք մի շարք օգտակար և հաճելի այցելություններ, եթե իհարկե կարողանաք աշխատանքը շուտ վերջացնել։ Այս պահին խոսքը տրամադրեմ Արտուրին, այնուհետև կանրադառնամ հաջորդ վեցնյակին։ Տեսեք, մեզ մոտ արդեն ես տխել եմ մեր խմորը, առաջին բուն խմորեղենի համար բուն մասը արդեն արված է, մնում է արդեն սարքել կրեմը, բայց սա թողենք մի փոքր սառի, որովհետև դեռ տաք է, դրա համար հիմա մենք վերցնենք սերուցքը, սերուցքը ավելի լավ կլինի վերցնել 33%-ից բարձր, որ ավելի համ համեղ ստացվի, համ պինդ զանգված ստանանք, և հարում ենք, այսօր սերուսքին ավելացնել ենք խտացրած կաթ, բայց լավ խփելուց հետո, հիմա լավ խփենք, այսպես, ելակ կա ենտեղ, թե դու այսօր ելակի կարիք չունես, ինձ ոտկա, օգնել չես ուզում Արտուրին, Ես կվիանեմ Արտուրին, կարծում, բայց մինչ այդ պետք է ավարտեմ աստղագուշակը։ Ասում են դու ես գրում տեքստերը։ Այո, Հովհանես, տեսա, ես ֆայլը բացեցի, իմ ձեռագրով նույնիսկ գրած։ Կանխագուշակումները անի ինձ պաստերը։ Այո, ես ամեն գիշեր։ Ինչ ես սպասում առյուծներին այսօր։ Առյուծներին պետք է բարելավումներ և բարեփոխումներ մտցնեք առողջության և սիրելիի հետ հարաբերությունների շրջանակներում։ Արտուր զայրացած ես։ Չի լսում։ Արտուրը մեզ չի լսում։ Պրոցեսի մեջ է։ Այ նման կերպ է խոհարարները վարվում, հա, պրոֆեսիոնալ խոհարարները, առասարակ չեն խոսում, խոհանոցում միայն զբաղված են աշխատանքը։ Հիմա խոսեմ չի լսվելու, դրա համար ավելի լավ։ Չլսվում է, ասեմ, որ բավական լավ լսվում է։ Լավ պինդ մասը ենք ստեղծել, լավ պինդ հարեցինք և արդեն քիչ-քիչ ավելացնում ենք խտացրած կաթը։ Ուտում էիր անի խտացրած կաթ մանուկ ժամանակ, թե հիմա էլ շարունակում։ Ես անի շարունակում, լավ հարելուց հետո շարունակում եմ, բավական շատ եմ սիրում։ Հովհանես, գիտես, ես այ խտացրած կաթից հետո չկարողացա այլևս դիմանալ։ Այ դա իմ ուժերից վեր էր արդեն։ Ուզում հասկանամ ինչից սկսեմ։ Նախ ինձ այդպես մի փոքր լսնես։
էլի։ Իդեպ ես չէի նկատել, որովհետև տաղավարի այն հատվածում բույրը չէր հասնում, բայց երբ այստեղ եկա, արդեն խմորի հոտը բավականին բույրը, բավականին զգալի է և այսպես տնական թխած խմորի հոտ է։ Ես մեկ տնական թխած հոտ եմ ասելու, մի քիչ է։ Եթե բավական է, շատ թարձել ու չոլ ու, հետ է լիսնել։ Արդու ես ստեղ նորմալ է ու։ Եսի հանում եմ։ Հալ իներ է հանել։ Մի փոքր սարի։ Ես կոգնեմ կեզ Արդուր, որպեսի խոհանոցում չմնան բաղադրիշներ անտեղի։ Անի, սում է խտացած կատ ընդեղ բավականին է, հերիք է արդեն, դու կարող սմնացած է ճաշակել։ Հիմա արդեն էլ սա հարկավոր չէ։ Ես անկեղծ ասեմ, փոքրիկ ժամանակ իսկապես խտացած կաթը չարաշահում էի։ Ինչ ես անում։ Չարություն։ Հիմա ես պետք է սա պտտեմ, որ ես կարողանամ հանել, կտրտել։ Դե ինչ անեմ, չարություն էի ուզում անել։ Սա մեզ մոտ պատրաստեմ, մենք դնում ենք սա սառնարանում։ Դուք չայնացաք ինձ վրա երկուսով, հա։ Ոչ։ Ոսկ, մենք ոս կարող ենք չորինանալ։ Կեզ ու ոս։ Հայքնանք ես տեղից հովոնը։ Ես ուզում էի օգնել, Արտուր, իմ ցանկությունը մեկներ օգնել։ Ես էլ։ Բացարձակապես։ Դավ ես խելոք։ Ընդում դա պետք է եթե սպասենք սարչեր, հա, ուղակի շտ։ Չէ, նորմալ է։ Այս վերջի հատվածներն են։ Դենց անում էլ, երբ որ ձելետանտները գալիս են խոհանոց։ Մենք, մենք քանի որ ուղիղ եթերում ենք, մենք կարող ենք մի փոքր արագացնել մեր պրոցեսը, դրա համար մենք կկտրենք մեջտեղից, երկու մասի կբաժանենք, որ ավելի շուտ սառի, դրա համար վերցնում ենք խոհանոցային դանակը մեծ։ Այդպես հա, պաստորեն։ Այո։ Կարո՞ղ սրելու կարիք կար դանակը։ Դանակը չէ, ուրիշ դանակ է խոհանոցային դանակի կար։ Հացի դանակով են կտրում ընդհանրապես, բայց քանի որ ոչի խմորը անջատվի, այո։ Նո պտտենք։ Տես Արթուր, ես շատ մաքուր կերամ, թեն այս ամանը մաքուր է։ Անուշ եղավ։ Վերցում ենք այս մեր։ Իսկ այս շոկոլադը ինչ ենք անելու։ Հալեցնելու ենք, ես որքանով կար։ Հա։ Այո, ու տաք է, թող մի քանի։ Տաք է, լավ։ Մեր օպերատորը պնդում է, որ դա շոկոլադ տալու ենք իրեն։ Այսպեսի ստացանք երկու կողմի, բայց հիմա թողում ենք մի փոքր սարչի։ Ես կարող եմ այդ ընթացքում շարունակել կարդալ աստղագուշակը։ Այո։ Այո։ Ահա։ Եվ ելակը քեզ որպես պարգևատրում այդ հարցում։ Հա։ Թող ելակը սպասի ինձ։ Դե մինչ խմորը կսարչի, ես շարունակեմ աստղագուշակը և աստղակերպի հաջորդ վեցնյակի հուշումների մասին ձեզ տեղեկացնեմ, այսպիսով կշեռքներ, սպասում է քրիտիկական օր, հնարավոր են տհաճարկասներ, վթարներ, հիվանդություններ։ Հաշվարկեք ձեր բոլոր քայլերը, որպեսզի թույլ չտաք չար ուժերի ներգործությունը։ Եթե վարում եք մեքենա, առավելագույնս ուշադիր եղեք ճանապարհին, հնարավոր է լինեն խնդիրներ կապված ընտանիքի անդամների հետ կամ սիրելիի հետ։ Կարիչներ, սպասում է ստեղծագործական ակտիվ օր, չի բացառվում, որ կարողանաք ցուցաբերել ձեր տաղանդը և ունակությունները ամենատարբեր ոլորտներում, օգտակար են խմբակային պարապմունքները, ընկերների հետ շփումը, հնարավոր է թարմ մտքերը նոր եկամուտի աղբյուր դառնան, նոր ծանոթությունները բարենպաստ ազդեցություն կունենան հետագա գործողության վրա։ Հաղորդավորներ, այսօր անհանգիստ կլինեք, նույնիսկ միայնակ լինելու դեպքում, ներ աշխարհի հավասարակշռությունը կարգավորելու համար ձեզ կօգնի սեփական արժանապատվության զգացումը, անսպասելի ուրախություն կպարգևի աշխատանքային գործերով ճանապարհորդությունը ձեր չկամեցողներին, ցույց տվեք, թե ինչի եք ընդունակ։
այսեղ ջուրն էր։ Օրը ձեզ կպարգևի շատ հնարավորություններ բոլոր ուղղություններով։ Կբարձրանա կանացի գրավչությունը, ինչը կօգնի ունենալ նոր ծանոթություններ և մեծ ընտրություն։ Հավաքվածության, հանգստության և արժանի ֆիզիկական կեցվածքի դեպքում կկարողանաք դառնալ հաջողակ բոլոր հարցերում։ Ջրհոսներ, այսօր ամեն ինչ չէ, որ հարդ կընթանա, սակայն օրը անհաջող անվանել չի կարելի, ուղղակի կլինեն մի փոքր ավելի շատ խոչընդոտներ և անսպասելի իրավիճակներ, քան սովորաբար։ Դուք ունակ եք դրանք հաղթահարելու, նույնիսկ բավականին հաճույք կստանաք դրանք հաղթահարման ընթացքից։ Եվ վերջապես ձկներ։ Արդեն ավարտում եք այդտեղ գործողությունները, որովհետև վերջապես ձկներին ենք ասել։ Ցածր կենսունակությունը կարող է վատ ազդեցություն ունենալ աշխատունակության և ճիշտ որոշումներ կայացնելու վրա։ Չեն բացառվում մանր անախորժությունները, այդ իսկ պատճառով հարկավոր է օրը ծրագրել նախորոք, օրվա երկրորդ կեսը բարենպաստ կլինի գնումների, նոր ձեռքբերումների և դրամի ներդրման համար։ Հակառակ սեռի ներկայացուցիչների հետ շփումը կլինի շատ հաճելի։ Այսքանն էին աստղերի հուշումները, որոնք, որ ես թարմ հավաքում եմ ամեն գիշեր երեկոյան, լուսնի լույսի տակ նստելով և աստղերին հետևելով, սակայն ես չեմ պարտադրում, ինչ խոսք չեմ պարտադրում, դուք և ձեր ընտրությունը և ձեր որոշումները։ Բարի օր եմ իրականում ախտում բոլորին, պայծառ, լուսավոր և լի հետաքրքիր զարգացումներով, Արթուր, ինչ զարգացումներ են մեր խոհանոցում։ Կա դեռևս ժամանակ, անհրաժեշտ է ժամանակ, որ չսարչի, հա, ես կարծում կարող ենք մի պահ ընդհատվել երաշտական տեսահոլովակով։ Սա եկեք մենք այսպես անենք, լսնում ենք այստեղ շոկոլադի սալիկները և դնում ենք եռացող ջրի վրա, գոլոշու վրա, որ ինքը հալվի, հետո մենք սերուսկին քիչ ավելացնելու, որ մենք խմորեղենին արդեն տեսք տանք։ Եվ կասեմ, այսինք արդեն սա ինչ էր, ինչու կարակ արեցինք և ալյուր արեցինք, սա արդեն… Ես գիտեմ ինչու, որ չկպչի։ Լավ, երաշտություն այս պայն։ Ահա, մենք արդեն կեղևազրկենք։ Եվ կտրատելու ենք, մենք երկու շերտ ենք սարքելու, որովհետև կտրատեցինք, սա արդեն այսպես կտրատենք, ոչ շատ հաստ, մեր մոտ հալվել է, չէ անի? Այո, առանց գնդիկների, պետք է որ ավելի ջրալի լինի։ Չէ, մենք հեսա արդեն սերուսկ ենք ավելացնելու։ Շոկոլադին? Այո։ Սա? Բայց հիմա չէ, սպասենք, ես արդեն անջատել եմ։ Արդուր, դեպ մի հարց, որը նույնպես ինձ հետաքրքի է, ինչպես է ստացվում, որ երբ տանը կանայք պատրաստում են խմորեղեն, դա տևում է գրեթե մի քանի ժամ, ես մոտ դա հաջողում է իրականացնել 20-30 րոպեում։ Չգիտեմ, երևի խոհարարական, որ ավելի շատ աշխատել եմ, ավելի շատ ուրիշ գործ, կանայք ա, տեսեք, վագը ճիշտ նկատողություն արեց, կանայք բացի խմորեղենից զբաղված են այդ ժամանակահատվածում նաև բազմաթիվ այլ գործերով, ցած կենցաղային խնդիրներից, երևի թե վերջացրած տան առասակ։ Գլխիկները թող մնա, ինք ավելի գեղեցիկ կանաչ վառ, ինք մաքուր է։ Եվ նկատել եմ, որ Արտուրը թե բոլոր մթերքի այսպես կանաչ հատվածները, գլխիկները, հա, կողմնակից է, որ մնան, այո, կլինի դարգազար։ Ինքը վնասակար չի, ով չի ուզում թող չուտի, ինքը ոչ մի կամ ուտելուց է, ոչ մի վնաս չի տալիս։ Բայց գույն է ապահովում։ Ինքը ավելի վառ գույն է, նայեք, մենք անելու ենք սպիտակի վրա ելակը, սպիտակ գույն, կարմիր, կանաչ, վրան է շոկոլադ, արդեն ինքը լավ գունեղ հետաքրքիր գույն է լինելու։ Մենք արդեն մի փոքր սերուսկ ավելացնենք այստեղ։ Ֆանտաստիկ եմ, չէ՞ կտրատում։ Խոհարարական հմտությունը այս կտրատելու մասով հասել են բարձր։ Երբ տեսնում ես կանանց դանակով, պետք է զգուշ լինես առասարակ։ Այսպես մի փոքր մեկը ես զգում եմ, որ ինձ որ կարողանանք քսենք, լսենք։ Տեսակ սիրտը չի տանում կտրել, ավելի ճիշտ կլինի կծել։ Փորձի։ Համով էր անբնական կարմիր գույն, չէ՞։ Բայց հայկական է։
Հա, տեղական։ Տեղական։ Դե լավ, այդ փոքրն ես ճաշակեմ, կարծում եմ։ Դու էլ նրան փրկեցիր, Հովանես, թթուր է։ Թթուր է։ Բայց դու փրկեցիր նրան դանակի այս։ Ես չգիտեմ, խի, ես որ առում եմ, սկզբից փորձում եմ, միշտ իմ փորձել ունեմ, միշտ քաղցր է ստացվում։ Շատ համեղ է։ Չգիտեմ, խի։ Շատ թթվաշ էր, չէ՞։ Արտուր։ Չգիտես ինչու։ Ինչու։ Ես էլ չգիտեմ։ Երևի մեծ է, դրանից է, չի հասցրել հասունանալ։ Մեզ մոտ այսպես պատրաստ է, կարող ենք այստեղ դնել։ Եվ արդեն սկսենք մեր ներքևի հատվածից։ Սա արդեն մեր ներքևի հատվածն է։ Ինչ անեմ։ Ուշադիր նայենք, այսպես կսենք։ Գաջման պրոցեսն է։ Ես գիտեմ, որքանով ես գիտեմ, հատուկ գործիք կա, չէ, նման ներքևի համար։ Այո, որքան մենք շատ մասնագիտացված չէ մեր խոհանոցը, մենք տան պայմանները… Մենք պատրաստում ենք այն ամենը, ինչ դուք էլ կարող եք տանը պատրաստել և բնականաբար… Կարողանաք ձեր այսպես պատրաստել, ոնց որ մենք ենք այստեղ պատրաստում, որովհետև գիտենք, որ ոչ բոլորի տանը այդ գործիքները կլինի։ Ես այսպես չեմ արել։ Ես գիտես, որքան ժամանակ է այդպես միանտ, ուզում եմ ճաշակեմ անի, բայց ցավոք սրտի… Փաստորեն շատ կարևոր է սերուցքի հետ, սլիվքին սերուցքի, հա՞։ Այո։ Սերուցքի հետ խտացած կաթ անել, շատ համեղ է։ Տար, հեսա մեկը հետ ես բերելու։ Երկրորդ շերտ էլ կա, Գեորգ։ Անի ջան, դու ստեղ կարող ես օգնել։ Իհարկե։ Ինչ ես, արդեն մեր շոկոլադը դրել ենք տաքան ավելի, այսպես։ Բանանները վազում են, թրչում են ավելի ճիշտ։ Այստեղ ինձ թվում է Անի, ես ով ա պետք, սալիկապատող։ Քիփ-քիփ ասաց Արտուրը։ Լավ։ Եվ մինչ սալիկապատենք մեր խմորեղենը, գովազ դիտենք այս պահին, որից հետո կվերադառնանք սալիկապատման պրոցեսին, խնդրեմ։ Դե շարունակենք հաղորդումը եւ մենք շարունակում ենք մնալ խոհանոցում։ Իսկապես, եթե այ լավ սալիկապատող եք փնտրում, ասեմ, որ չնայած Անի դժվար թե փոխի մասնակցություն, բայց այնուամենայնիվ։ Բայց եթե հանկարծ մի օր որոշեն ինձ էլ ոչ մի տեղ չհրավիրել նկարահանելու, ես արդեն ունեմ երկրորդ մասնակցություն։ Մի փոքր այս ներսի հատվածում էլ ենք քսում, որ ինչու։ Ինչու ենք այստեղ քսում, որովհետև նայեք, մենք բանան ենք դրել, բանանը շատ սղլիկ է, իսկ եթե դնենք խմորեղենը լավ չի պայ, մի քիչ այստեղ կրեմ ենք քսում, սոսնձելու նպատակով։ Այո, շատ չենք անում, որովհետև մենք դեռ վերևի շերտում պետք է անենք։ Հովանես, միջև Արթուրը շարունակի գործողությունները, ես մի բան նոր հիշեցի։ Օրինակ բոլոր հաղորդումները առավոտյան գովազդից եւ երաժշտական տեսահոլովակից հետ գալուց ասում են բարի առավոտ բոլոր նրանց, ովքեր մեզ միացան հենց այս պահին։ Մենք ոչ մի անգամ, մենակ առավոտյան ենք մի անգամ բարևում մարդկանց, այտենց չի լինի, չէ՞։ Դե դատելով այն կարծիքներից, հա, որոնք համացանցում են, ես որքանով հասկացա, մենք ունենք հերոստատողներ, ովքերից վաղ առավոտից են մեզ միանում, ու մեծամասամբ դրանք իհարկե տնային տնտեսություններ են, բայց էլ ավելի հաճելի, երբ որ հնարավորություն ենք ունենում հասկանալու, որ մեզ դիտում են նաև աշխատանքի վայրում, մարդիկ մեզ դիտում են արտ երկրներում համացանցով, չնայած ATV հեռուստաընկերությունը ուղիղ հնարավորություն, բայց ինչ-ինչ կերպով, չգիտեմ, ինչ-որ միջոցներով, ձեռնարկներով մարդիկ դիտում են այս հաղորդումը և կրկնակի հաճելի, այդ առումով Անի, ինչպես դու բոլոր մեր հեռուստադիտողներին և շնորհակալություն հայտնել նրանց, որ արդեն գրեթե 1 տարի է, ընդամենը դիտեմ ասեմ, այսօր չորեքշաբթի օրը, ամսի 5-ն է, հունիսի 14-ին լրանում է մեր 1 տարին, և մենք կարծում եմ այն կտոնենք, և Արտուրը ևս մեկ անգամ մեզ տորտ կպատրաստի, որի վրա մենք կտեղադրենք ընդամենը 1 մոմ մեծ սիրով, ես
պատրաստ եմ արդեն դա ուրիշ տեսակի։ Եվ ասեմ, քանի որ տարբերությունների մասին ես խոսում, անի, որքանով գիտեմ, գրեթե բոլոր հեռուստանկերությունների առավոտյան նախագծերում հաղորդավարները փոփոխական են, այսինքն մեկ օր մի կազմ է վարում, մեկ այլ անձնակազմ։ Մեզ մոտ պատկերացրեք կլոր տարի, որտեղ մենք գրեթե Արցախով չգնացինք անցած տարի ամռանը, շատ կարճ, մեկ շաբաթ ընդամենը, հա։ 3, լավ, Հովանես, 3 շաբաթ գնացինք։ Մեկ տարի մենք յուրաքանչյուր առավոտ, ամեն առավոտ ես եւ Անին, ու Արտուրը նույնպես ընդհատումներով, բայց այնուամենայնիվ։ Եթե ու մենք Անի, հիմա արդեն կհոգնեմ։ Ան իրականը շատ ժամանակ տվում այս ամեն ինչը։ Հովանես, Արթուրը նշում է, որ արդեն ելակները կարող ես պետք է օգնեմ ելակներից սալիկապատես, էլի շատ քիփ, թե արդեն ինչքան կա, որ տեղավոր ենք էլի ընդհանուր։ Ինչպես ինչ է կոչվում այս խմորոյնը, ինչ է կոչվում Անի ծննդի արթիվ։ Օ՜, սա Անի ծննդյանօրվա կապակցությամբ է։ Շնորհակալություն, երեք Անի ծննդյանօրներ ստացվեց այնպես, որ այս տարի դա անկավ Կիրակի օրը եւ մենք չհասցրեցինք եթերում ու եթերում տոնել նրա ծննդյան օրը, բայց կարծում եմ, բայց փաստորեն ստացվեց։ Ու ստացվում է, ընթացքի մեջ է, ընթացքի մեջ է։ Մենք այս մի քիչ բարդ կլինի, գիտես, 16 մոմ իմ աճարել, մի քիչ դժվար է այդ բանը։ 16 մոմ, ա, ճիշտ է։ Դե գոնե 15 Հովանես։ Մեզ մոտ դերակայի չի հետ միասին։ Սա արդեն դնենք նորից սառի մի փոքր։ Զոր եթե սառչեց Արտուր, դա չէ։ Ինչու՞ սլիվքին ավելացրինք սերուցքը, որ ինքը պինտ չլինի, ինքը շատ չսառի։ Դրա համար ինքը արդեն ծորացող սառնուպես ինչ որ կերպ օգտագործվում է։ Սա ընդհանուր վրան ենք անելու, որ ավելի համ բայց եթե սառչի կվերացվի, դրա համար ասում եմ շատ չենք թողում սառչի, սերուցքը ավելացրինք, որ ձգվող լինի ավելի։ Կարծես թե այսքան բան մնաց փորձելու համար։ Այո, նա իսկ այսքան ոնց որ տեղ կանի, ես ընդեմ իմ օգնելու բան, կարող ես քանի հատել բանան, բայց ոնց որ անի, կարող ես քանի հատել բանան, շատ օգնելու տեղ ունեմ ես, անի, ուզում ես թե մի քանի հատել բանան ավելի, որ լավ գեղեցիկ ավելի համոզեցիք, բայց չի, չեմ ուզում, է ինչի կամոզ, չեմ ուզում, դու խմորեղենը ոնց ուզես, լավ ես իրեմ կասնենք արդյոք մենք հիմա ընդմիջում անել թե ոչ, քանի որ համատաբար քիչ ժամանակ է մնացել, իսկ մենք նաև ցանկություն ենք այսօր լիարժեք զրուցել մեր հաղորդման երկրորդ հատվածի հյուրերի, Արտուրը կշարունակի խոհանոցը, իսկ ես կգնամ տաղավարի մեր հիմնական հատվածը, որպեսզի ներկայացնեմ մեր այսօրվա հյուրերին։ Խնդրեմ Արտուր, դու ասա ինչ ես անում։ Չէ, սա դեռ դնում ենք մի քանի րոպե նորից սարի եւ ցույց տամ։ Մենք տեղափոխվում ենք, այո, տաղավարի այս մյուս հատվածը։ Դե ինչ, բարի առավոտ։ Բարի առավոտ։ Տեսնում եմ, ես ներկայացնեմ մեր հյուրերին, մեզ հյուրն կարել են Հրաչյա Մեսրոպյանը, Հայելուկ հաղորդման պրոդյուսեր եւ ռեժիսոր, Օֆելիա Աստվածատրյանը, հաղորդման հեղինակ եւ սցենարիստ, եւ Լիլիթ Մրավյանը, հաղորդման հաղորդավարուհի եւ երգչուհի։ Բարի լույս ձեզ, կոլեգաներ, կարելի է այդպես ասել, ինչպես եք։ Շատ լավ։ Ես տեսնում եմ այդտեղ ծաղկը, ի՞նչ նպատակով է դա։ Իհարկե Անեի ծննդյան արթիվ։ Տեսնում ես Հովանես, իրականում շատ հաճելի է։ Դե մեր խոհարարը նման կերպով սկսել առավոտը։ Ինտեր նույնպես ծաղիկներ բերեց, բայց համեստորեն որոշեց նրանք ու եթերում չէ։ Շատ շնորհակալ եմ, բայց այնուամենայնիվ, եթե չվերացենք իմ ծննդյան տոնակ կատարությանը նշելուն եւ անցնենք մեր հյուրերին, խոսենք, որովհետեւ ես արդեն քիչ ժամանակ եմ մնացել։ Հայելուկ, ի՞նչ նախագիծ է սա, եկեք երկու բառով ներկայացնենք արագ նախագիծ, այնուհետեւ արդեն մանրամասնենք։ Հայելուկ, նախ բոլորի մոտ միշտ հարց է առաջանում, թե ինչու հայելուկ, ինչ է նշանակում հայելուկ, ուրեմն բացատրեմ բոլորի համար, որ պարզ լինի, հայ դե բոլորս հասկանում ենք ինչ է նշանակում, ելուկ նշանակում է մի սոցիալական խմբից մեկ այլ սոցիալական խմբի անցած մարդ։ Այսինքն հաղորդումը հենց նպատակ ունի լուսաբանելու, բացահայտելու բոլոր տաղանդավոր, բոլորը մի քիչ չափազանցրած ասեցի, հնարավորինս տաղանդավոր երեխաների, ովքեր ապրում են հայրենիքից դուրս և մեծ հաջողությունների են հասել արտերկրում։ Մեր նպատակը այդպիսինն է։ Արտ երկրում հաջողությունների են հասել։ Այո, դա կլինի Ռուսաստանի Դաշնություն, եվրոպական քաղաքներ, դե դեռ չգիտեմ ուր կայցելենք էլ, բայց այո, նպատակ ունի բացահայտելու հայ երեխաների տաղանդը։ Ինչպես եք դա իրականացնում։ Իսկ սկզբանե հաղորդումը ստեղծվեց մի նպատակով, միշտ ինչ տանջում էր այն հանգամանքը, որ հայկական եթերում շատ բացակայում է մանկական հաղորդումները,
ավելի քիչ են եւ միշտ մտածում ենք ինչպիսի հետարքիր հաղորդում կարելի է մանկական պատրաստել աշխատանքի բերումով հայտնվեցինք Ռուսաստանի դաշնությունում եւ այդտեղ ծնվեց այն գաղափարը որի շուրջ տանջում ենք մեզ երկար տարիներ քանի որ Լիլիթի հետ առիթ ենք ունեցել 1 տարի առաջ համագործակցելու նկարահանել ենք Լիլիթի բարելույս տեսահոլովակը որը ինչ-ինչ պատճառներով այսօր չկարողացանք ցուցադրել բայց առաջիկայում անպայման կլինի նաև ձեր եթերում ձեր եթերին համահունչ բարելույս տեսահոլովակը այդ տեսահոլովակի նկարումների ժամանակ Լիլիթը նաև իմ համար որոշակի բացահայտում էր Իմանալով, որ ծնվել է Ռուսաստանում, մեծացել ռուս հասարակության մեջ, բայց այնուամենայնիվ լինելով նաև արտիստիկ, աշխատասեր, քանի որ նկարահանումները ինքնին պահանջում են երկար, քրտնաջան աշխատանք, իսկ ես զգացի, որ Լիլիթը պատրաստ է այդ աշխատանքին, նաև տիրապետելով որոշակի հայերենին, որը նաև բացառիկ երևույթ է նաև երկրում, շատ կարևոր հանգամանք է, մեր հայ փոքրիկները մի քիչ կաշկանդվում են Ռուսաստանում հայերեն խոսելուն իսկ Լիլիթի մոտ ամեն ինչ լավ է ստացվում եւ որոշեցինք որ պետք է մեր հաղորդավարուհին լինի Լիլիթը այսինքն իսկ հաղորդավարուհի գեղեցկուհի իսկ զբանե հավելեմ ինչի ընտրեցինք Լիլիթին նաեւ որովհետեւ նպատակ ունենք որ երեխաների մասին հաղորդումը երեխաների այդ հաղորդումը բարի երեխա որովհետև այդ ժամանակ զրույցը ավելի անկեղծ է։ Իրենց լեզվով խոսի։ Այո, իրենց լեզվով իրար ավելի լավ կհասկանան։ Մեկ հարց, հա, որը բնականաբար առաջ է գալիս, նաև կարծում եմ սպայն հերոստատոների մոտ հայ մանուկներին այդ դեպքում, որոնք ապրում են Հայաստանի Հանրապետությունում, անդրադառնալու եք, թե ոչ։ Մենք մի ժամանակ նպատակ ունեինք անդրադառնալու, բայց եթե ես չեմ սխալվում, մեր գոլեգաներից այլ հերոստալիկով անդրադառնում են հայ երեխաների նոթերի։ Այո, տաղանդաշատների, ովքեր որ ապրում են Հայաստանում, Հայաստանի տարածքում, Լեռնային Ղարաբաղում, դրա համար մինչ այդ իհարկե մեր մոտ գաղափարը առաջացավ, բայց քանի որ մեր գոլեգաները անում են, մենք կանդրադառնանք, երբ որ Լիլիթը եւս մեկ անգամ արձակուրդներին կլինի Հայաստանում։ Լիլիթ, առաջին փորձն է քեզ համար նման կեր նման ֆորմատով հանդես գալու, հա։ Այո։ Եվ ինչ պատրաստ ես։ Այո։ Որքանով Նկարահանումներից երևի ինքը որ պատմի հիմա կհասկանա։ Կտրեմ, պատմի մի երկու։ Ինչպես են անցնում նկարահանումները։ Շատ լավ, շատ ուրախ եւ շատ հետաքրքիր։ Երեխաների հետ շատ լավ է աշխատել։ Փորձում ես անել ամեն ինչ, որպեսզի նրանք հնարավորինս անկեղծ եւ ազնիվ քեզ հետ կիսվեն իրենց մտքերով, կարծիքներով։ Այո, ես հավելեմ մենք նույնիսկ ուղի եթերի ձևաչափ առաջին անգամ էր որ կանոն հասկացել այսօր։ Այո։ Իսկ ինչ վերաբերվում է անկեղծությանը, երբեմն լինում է նկարանումների ժամանակ, որ մենք երկու երեխաներին էլ կորցնում ենք, այսինքն պետք է նկարանումը սկսեմ, լսում ենք երեխաները չկան։ Ու պարզվում է, որ առանձնացել են, ինչ որ մի սենյակում մեկը մյուսին իր մրցանակներն է ցույց տալիս, խոսում է ով էլ ինչ կարողություններ ունի, ով ավելի ինչ կարող է անել, երբեմն նույնիսկ համատեղ որևիցե բան մշակում միասին անելու ու մենք որոշեցինք իհարկե սա մի փոքր անակնկալ է հենց այդպես էլ կպահենք հաղորդման ընթացքում արդեն դուք կտեսնեք բայց ամեն երեխայի հետ կապված մենք որոշում ենք Լիլիթի հետ համատեղ որից է գեղեցիկ անակնկալ մատուցել որը հերոստատիտողին կարծում հաճելի կլինի Այսինքն ես ենթադրում եմ որ դա ինչ-որ փոխկապակցված է նրա հարազատների բարեկամների հետ։ Փոխկապակցված է մասնագիտական ավելի շուտ։ Յուրաքանչյուրը իր կարողություններով։ Արդյոք հաղորդումը իրականում ստեղծվելուց առաջ ունեցել է նպատակ միտում համախմբելու Հայաստանից դուրս երեխաներին, հայ երեխաներին, մանուկներին եւ ինչ որտեղ այո նրանց բերել եւ ներմուծել հայ հասարակության մեջ։ Այո։ Նպատակը եղել է նախ առաջին հերթին սկսենք նրանից որ մենք երբ որ որևիցե մի ռուսական կամ արտասահմանյան նախագծում տեսնում ենք յան ազգանով վերջավորություն շատ ենք ոգևորվում այդ օրը ամբողջ մեր սոցցանցերում տարածվում են հայ երեխան Բելգիայում չգիտեմ ապշեցրեց ժյուրին եւ այլն այն շատ ենք ոգևորվում նրանցով բայց մենք չենք ճանաչում այդ երեխաներին ովքեր են, ինչ դժվարություններով են անցել, ովքեր են ծնողները, ինչպես են ապրում,
ինչպես են կարողանում պահել իրենց հայեցի տեսակը, ինչքանով են կապված հայրենիքի հետ, կարող է յանով վերջանում, բայց ինքը հայրենիքից բավականին հեռու է իրեն պահում, նպատակն է նաև այդ երեխաներին բացահայտելու ի սկզբանե նրանց կենցաղը եւ նրանց գործունեության սկիզբը եւ իհարկե ընթացքում երբ որ նկարահանումները լինում են անպայման բոլորը ոգևորված սպասում են Հայաստան վերադառնալու ու բոլորը մեծ ոգևորությամբ ընդունում են առաջարկը նկարահանվելու երբ որ իմանում են որ նկարահանվում է հայրենիքի հայկական հերոստալիքի համար պարտքն են համարում իրենց հա անպայման հանդես գալ մենք հուշում են որ մի պապ պետք է ընդհատվեն գովազդով որպես հետո կշարունակենք համեցեք Եվ իհարկե հասկացանք, որ Լիլիթը բացին էր այնց, որ հաղորդումը վարում է եւ հաղորդման, այսպես գլխավոր կետն է, նաեւ երգումը։ Այի որքան ժամանակ է զբաղվում ես երգով եւ արդյոք հետագայում կշարունակես երգով եւ չես փոխի մասնագիտություն, գուցե դառնաս հաղորդավարուհի կամ դերասանուհի, արդեն կողմնորոշված ես։ Ոչ, չէ, ես լեկոմնորոշված չեմ, 7 տարեկանից զբաղվում եմ պրոֆեսիոնալ երգով, իմ սիրելի ուսուցչուհու մոտ, Ադելինե Գրիգորյանի մոտ, ես նրան շնորհակալ եմ, նրա շնորհիվ ես մասնակցել եմ լիքը մրցույթների։ Կկարողանաս այսօր եթերում առանց երաժշտական ուղեմն ուղեկցությամբ որոշ մի բան կատարես, թե նպատակ կա, հա, լսում ենք քեզ։ Իմ բարի լույս երգը։ Բարի լույս երկիր, սիրելի, ուղարկում եմ like բոլորին, մաղթում եմ լավ օր ու բարի, թող որ այսօր ոչ ոք չտխրի, բարի լույս երկիր, ուղարկում եմ like բոլորին, մաղթում եմ լավ օր ու բարի, թող որ այսօր ոչ ոք չտխրի, Կարծում եմ շատ կարճ ժամանակում այս երգը սիված կդառնա, հիթ կդառնա, հատկապես քո տարիքի երեխաների շրջանակներում, հաշվի առնելով նաև որ համեմված է երգը լայք առասարակ գաղափարով։ Շատ շնորհակալություն, որ այսօր եկաք, մի քիչ հետո էլ կանդրադառնանք հարցերով, որտեղ պետք է մի պահ նաև հնարություն ունենք Արտուրին, որպեսզի ավարտի, պարզվում է Անի ծննդյանը, օրվա կապը նվիրված այս մոտ արդեն շոկոլադը ինքը ոնց ասեցինք ծորվող է, ինքը չի սառը, չենք թողում շատ սառի, եւ միշտ մենք շոկոլադը կլցնենք, մենք անդրադառնանք ինչ արեցինք, ոնց արեցինք, որովհետեւ հարցեր են տալի, որը ոնց։ Ահա, մենք հիմա սկզբից 3 ձուն խփեցինք, լավ հարելուց հետո ավելացրեցինք 1 բաժակ շաքարավազ, դա մոտ 200-ից 250 գրամ շաքարավազն է, այնուհետ 1 բաժակ մածունին, դա նորից 200-ից 250 գրամ մածունն է, ես օգտագործեցի Մարիանա մածունը, տարատեսակով, որովհետև շատ համօգտակար է, համհամեղ, եւ լցնում ենք 1 թեյի գդալ սոդա, լավ խփելուց հետո նոր լցնում ենք արդեն մեր ընդհանուր զանգվածին, այնուհետ մի փոքր վանելին, վանելինից հետո արդեն լցնում ենք ալյուրը, միշտ պնդանա, բայց շատ չէ, նորից կարող եք եթե բաժակով եք անում 1 բաժակի չափով, 1-1.5 բաժակ, դրանից հետո մենք տեղադրեցինք դա արդեն վառարանում, եփվեց, իսկ կրեմը օգտագործեցինք սերուսկ, սերուսկը 33%-ից ավելի լավ կնի, մինչ 33 կամ ավելի տոկոսային հարաբերության սերուսկ, որի հետ խառնեցինք մենք խտացրած կաթ, բայց լավ խփելուց հետո, որ ինքը պինդ մնա, եւ արդեն շոկոլադը հալեցրինք, մի փոքր սերուսկ ավելացրեցինք եւ արդեն այսպես ձևավորեցինք եւ ասենք բարի ախորժակ։ Ձեզ ասեմ, որ այս համարանը իրար հետ ենք միասին ենք վայելելու, դուք հրավիրված եք նույնպես Անի ծննդյան տարեդարձին։ Իսկ ես ասեմ, ռեստորան արդյոք այս տեսահոլովակը, որի մասին խոսում ենք, կա մեր պահոցում, թե ոչ։
Կա։ Այդ դեպքում ես խնդրեմ, քանի որ մեզ մնացել են ընդամենը 6 րոպե, հա, մեզ արձագանքեք, որ այսօր հաղորդում ավարտենք այդ տեսահոլովակով, այնուամենայնիվ հնարավորություն տանք այդ տեսահոլովակը դիտելու նաև հեռուստատեսողներին։ Վերջին հարցը եւ նաեւ բարեմաղթանք նախ կանաչ եթերի արկեր ձեր հաղորդմանը։ Իդեպ որ հեռուստանկերությունով այն հեռարձակվելու։ Իդեպ ձեր հեռուստանկերությունը ATV-ի որ ժամերին, երբ բանից սկսած։ Հեռարձակվում է 3-վանից կիրակի օրերին ժամը 13:00 եւ կրկնությունները 2:07 եւ 3:07 օրերին։ Ինչ որ կերպ կարող են երեխաները կամ չգիտեմ հեռուստատեսողները ինտերակտիվ կերպով մասնակցել հաղորդման process-ին, չգիտեմ հավանություններ տալ կամ մեր բոլոր հաղորդումները տեղադրվում են այո YouTube-յան հայելուկ կայքում, Facebook-յան հայելուկ էջում կարող են այնտեղ գրել իրենց առաջարկությունները, նամակները, ընդհանրապես Անդրանիկ թողարկումը 3 էր, բայց կաշտանենք։ Շնորհավոր, աստոր մենք շնորհավոր ենք նաև ձեզ։ Շնորհակալ ենք, այո, 2 տարի դարձուն ենք այս այլևս։ Այո, խորհրդանշական է։ Դե ինչ այսօր այսքանը եւ հուշում եմ ռեժիսորը, որ կարող ենք հիմա արդեն դիտել տեսահոլովակը եւս մեկ անգամ շնորհակալություն ձեզ, որ եկաք։ Շնորհակալություն հրավերի համար։ Եվ իհարկե շնորհավոր բոլոր նրանց ծննդյան տոնը, ովքեր ծնվել են հենց այսօր։ Շնորհակալություն։